Նյութական նվիրատվությունները հին եւ նոր կտակարաններում։ Այստեղ ներկայացված են Աստվածաշնչից այն տեղեկությունները, հատվածները, որոնք որ նկարագրում են, թե Աստծո ժողովուրդը ինչպես պետք է մասնակցի այս ծառայությանը, եկեղեցաշեն ծառայությանը, հոժար սրտով, կամավորությամբ, իր ունեցած միջոցներով ծառայության գործի համար։ Եվ հույս ունեմ, որ յուրաքանչյուրս մեզ կտեսնենք այս նկարագրություններում եւ հստակ կհասկանանք, թե ինչ եւ ինչպես պետք է անենք։ Թեմաները ամփոփ ես ներկայացնեմ։ Կտեսնենք նվիրատվություն սահմանողին, հեղինակին եւ դրա կարգը, կտեսնենք սրտի դիրքի մասին շեշտերը Սուրբ գրքում, որքան է Սուրբ գիրքը շեշտում, միջալից ասեմ, այս կետի մասին երբ խոսենք, հավելյալ ուշադրություն դարձրեք, որը շատ կարևոր է, որ Սուրբ գիրքը անընդհատ շեշտում է հոժարության հանգամանքը, կամավորության հանգամանքը եւ ընթացքում ես կասեմ, թե ինչու։ Կտեսնենք մարդկանց կարողությունների, հմտությունների մասին շեշտերը, ինչպես է Տերը որոշել, որ դա պետք է ծառայի եկեղեցուն։ Կտեսնենք եռակի շեշտադրմամբ նվիրաբերողների նորից սրտի կարգավիճակը, ինչպեսին պետք է լինի այդ նվիրատվությունները կատարելիս։ Կտեսնենք յուրաքանչյուրի ներգրավվածության մասին հատվածներ, իրենց կարողություններով ամեն մեկը ինչպես պետք է մասնակցեն։ Կտեսնենք յուրաքանչյուրի հմտություն ունենալու կարևորությունը, թե ով ինչ հմտություն ունի Աստծո ժողովրդի մեջ։ Կտեսնենք հարատևության եւ պատասխանատվություն ստանձնելու հանգամանքը։ Կտեսնենք կազմակերպչական աշխատանքների գործընթացը, սա սկսած շինարարությունից, այսինքն կազմակերպչական միայն ինչ որ դրամահավաքի մասին չի խոսքը, ամեն տեսակ կազմակերպչական հարցերի։ Կտեսնենք նպատակի հիշեցման մասին, թե ինչու պետք է Աստծո ժողովուրդը այսպես վարվի, գործի ծավալների մասին հիշեցում եւ տալու դրդապատճառի մասին շեշտադրումներ։ Կտեսնենք նոր կտակարանյան օրինակներ մարդկանց վերաբերմունքի, կենցաղի մասին, կտեսնենք գործի համար հնարավոր մասնակիցներ, ովքեր կարող են լինել, կտեսնենք ֆիզիկական տաճարի, այսպես ասած, ներքին կարիքների մասին հատվածներ, թե ինչպես դրանք պետք է հոգացվեն, կտեսնենք Տիրոջից կոչ, հնազանդության, վստահության եւ առատաձեռնության, կտեսնենք քրիստոնյաների տնտեսությունը վարելու եղանակը, ինչպեսին պետք է լինի, համայնքային ապրելակերպը, նրանց կարիքները եւ ծառայությունները։ Կտեսնենք նվիրաբերման չափերի տրամաբանությունը Աստծո աչքերով, խոսքից գործի անցնելու մասին եւ հավասարության մասին թեմաները։ Կտեսնենք խոստումներ Տիրոջից, որ երբ իր ժողովուրդը վարվում է իր ասածի պես, ինչ է խոստանում ինքը, եւ կտեսնենք, թե ինչպես է այս ամենը Տերը ծառայեցնում եկեղեցու շինության եւ իր փառքին։ Սա ներածական։ Ուրեմն 5 կտակարանում սկզբից Եգիպտոսից երբ ելքը եղավ, սրբարանի կառուցման մասին կարիք առաջացավ, Ելից 25-րդ գլուխ, բացեք 1-ից 9-րդ համարները, Ելից 25 1-ից 9, Ելից 25 1-ից 9։ Տերը խոսեց Մովսեսի հետ ասելով. «Խոսիր Իսրայելի որդիների հետ, որ ընծաբերեն ինձ։ Ամեն մարդուց, ուշադրություն, ում սիրտը հոժար է, 5 կտակարան եմ կարդում, վերցրեք իմ ընծան։ Սրանք են այն ընծաները, որ պիտի վերցնեք նրանցից. ոսկի, արծաթ, պղինձ, կապույտ, ծիրանագույն, կրկնակի կարմիր, բարակ կտավ, այծի մազ, կարմիր ներկված խոյի մորթիներ, թեհաշի մորթիներ, սատիմի փայտեր, լույսի համար ձեթ եւ օծման յուղի ու անուշահոտ խնկի համար համեմունքներ, եղեգնակարեր եւ եփուտի ու լանջապանակի վրա ագուցվելու քարեր։ Ինձ համար մի սրբարան թող շինեն, որպեսզի բնակվեմ նրանց մեջ։ Բոլորը, ինչպես որ քեզ ցույց տվեցի, վրանի օրինակը եւ նրա ամբողջ սպասքի օրինակը այնպես պիտի անեք»։ Այստեղ ուշադրություն դարձրեք, ով է պատվիրում նման կերպով վարվել, այսինքն որ դիմի ժողովրդին, ոչ ուրիշ տեղի լինի ժողովրդին։ Տերը խոսեց Մովսեսի հետ ասելով. «Խոսիր Իսրայելի որդիների հետ, որ ընծաբերեն ինձ»։ Սա խոսում է պատվիրողի եւ մասշտաբների մասին, թե ինչ սահմաններում պետք է հարցը լուծվի։ Այսինքն սա Մովսեսի նախաձեռնած ծրագիրը չէր, ոչ էլ նրա մտածած կերպը, որ պետք է Իսրայելի ժողովրդին ասվեր։ Այստեղ ուշադրություն դարձրեք հեղինակին եւ նրա տված կերպին։ Հաջորդը նույն ելիցում 35-րդ գլխում ենք տեսնում սրա վերաբերյալ 4-ից 29-րդ համարներում, Ելից 35 4-ից 29, որտեղ Մովսեսը խոսում է Իսրայելի ամբողջ բազմության հետ եւ տեսեք թե ինչ է ասում։ 35 4-ից 29
Մովսեսը խոսեց Իսրայելի որդիների ամբողջ բազմության հետ, ասելով. Այս է այն պատվերը, որ Տերը տվեց, ասելով ձեր միջից Տիրոջ համար ընծա վերցրեք։ Նկատեք սրտի դիրքի մասին շեշտերը հաջորդիվ։ Ում սիրտը որ հոժար է, Աստված պատահական չի սկսում այստեղից։ Թող ընծա բերի Տիրոջ համար։ Ոսկի արծաթ պղինձ կապույտ ծիրանի, կարմիր գույնի նուրբ կտավ, այծի մազ, խոյի կարմիր ներկված մորթիներ, թեհաշի մորթիներ, սատիմի փայտեր, լույսի համար ձեթ, համեմունքներ, օծության յուղի համար, անուշահոտ խնկի համար, եղեգնաքարեր եւ ամրացնելու քարեր, եփութի համար եւ լանջապանակի համար։ Հիմա ուշադրություն դարձրեք մարդկանց կարողությունների, հմտությունների մասին շեշտերին։ Ձեր միջից սրտով բոլոր իմաստունները, շարունակում է, թող գան եւ շինեն այն ամենը, ինչ պատվիրել է Տերը։ Հարց ում է ուղված խոսքը։ Իսրայելի որդիներին, ժողովրդին։ Տաղավարը, նրա վրանը, նրա ծածկը, նրա ճարմանդները, նրա շրջանակները, նրա նիգերը, նրա սյուները, նրա խարիսխները, սա շինարարության արդեն գործընթացն է, հա։ Տապանակն ու նրա ձողերը, քավությունը եւ այն ծածկող վարակույրը, զոհասեղանն ու նրա ձողերը, նրա բոլոր անոթները, առաջավորության հացը, լույսի աշտանակը ու նրա ամբողջ սպասքը, նրա կանթեղներն ու լույսի ձեթը, խնկարկության սեղանն ու նրա ձողերը, օծության յուղը, անուշահոտ խունկը, վրանի մուտքի վարակույրը, ողջակեզի սեղանն ու նրա պղնձե ցանցակերպ կասկարան, նրա ձողերն ու նրա ամբողջ սպասքը, ավազանն ու նրա խարիսխը, գավթի վարակույրները, նրա սյուներն ու խարիսխները, գավթի մուտքի վարակույրը, վրանի ցցերն ու սրահի ցցերը, դրանց պարանները, ծառայության զգեստները, սրբարանում ծառայության համար։ Նպատակն այս է։ Ահարոն քահանայի սուրբ զգեստներն ու նրա որդիների զգեստները քահանայություն անելու համար։ Հաջորդիվ նշում է եռակի շեշտադրմամբ նվիրաբերողների սրտի ու կամեցողության մասին։ Տեսեք, Իսրայելի ամբողջ ժողովուրդը գնաց Մովսեսի մոտից։ Բոլորը, ովքեր հոժարասիրտ էին եւ ամբողջ հոգով կամեցող, եկան եւ Տիրոջ ընծա բերեցին ժողովի վրանի գործի համար, նրա ամբողջ ծառայության համար եւ սուրբ զգեստների համար։ Եկան տղամարդիկ եւ կանայք, բոլոր նրանք, երրորդ անգամ տեսեք, ովքեր սրտով կամեցող էին։ Չի ասում ովքեր բարձրահասակ էին, չի ասում ով ֆինանս ուներ, ովքեր սրտով կամեցող էին, սա չափազանց կարևոր է։ Բերեցին գինդեր, օղեր, մատանիներ, ապարանջաններ եւ ամեն տեսակ ոսկե զարդեր, ամեն ոք ոսկե ընծա նվիրաբերեց Տիրոջը։ Բոլոր նրանք, ովքեր ունեին կապույտ ծիրանագույն, կարմիր նուրբ կտավներ, այծի մազ, կարմիր ներկված խոյի մորթիներ, թեհաշի մորթիներ բերեցին։ Բոլորը արծաթե պղնձե ընծատվողները ընծա բերեցին Տիրոջը, բոլոր նրանք ու մոտ կար ծառայության ամեն գործի համար սատիմի փայտեր բերեցին։ Տեսեք յուրաքանչյուրի ներգրավվածության մասին իրենց կարողություններով ինչպես է խոսում Սուրբ Գիրքը։ Եվ իմաստուն սրտով բոլոր կանայք իրենց ձեռքերով մանեցին։ Տեսնում եք յուրաքանչյուրի ներգրավվածությունը։ Իրենց ձեռքերով մանեցին եւ իրենց մանած կապույտ ծիրանագույն կարմիր ու նուրբ կտավը բերեցին։ Հաջորդիվ կրկին հոժարությունը նշվում երկու անգամ։ Տեսեք, սրտանց ցանկացող եւ մանելու վարպետություն ունեցող բոլոր կանայք այծի մազ մանեցին։ Իշխանավորները բերեցին եղեգնաքարեր եւ եփութի ու լանջապանակի համար ամրացնելու քարեր, նաեւ լույսի համար, օծման յուղի համար, անուշահոտ խնկի համար, համեմունքներ եւ յուղ բերեցին։ Իսրայելի որդիները յուրաքանչյուր տղամարդեկին հաջորդ անգամը լսեք, որոնք հոժարություն ունեին բերելու ամեն տեսակ գործերի համար, որ Տերը Մովսեսի միջոցով պատվիրել էր անել, սիրահոժար ընծաներ բերեցին Տիրոջը։ Ես հաշիվս կորցրեցի, բայց 5, 6 եւ 7 անգամ այս հատվածում շեշտում է սրտի հոժարությունը։ Այստեղ նշվում էր եւ կարեւորվում յուրաքանչյուրի հմտությունը, հոժարությունը եւ ինքնակամությունը։ Որևէ մեկից դրթված չէր։ Եվ Տերը քանի անգամ նույն տեղում շեշտում է, որ սա պետք է արվի հոժարությամբ։ Սիրելիներ, սա կարևոր է նրա համար, որովհետեւ մենք որքան էլ քույր եղբայր ենք, ընտանիք ենք ասում, իրար հետ նստած են, կարող է մեր մեջ մարդ կա, որ հոժար չի սրտով։ Ես չեմ ուզի, որ այդպես լինի, բայց դա իրականություն կարող է լինել։ Եվ Աստված չի սխալվում, երբ որ մատը դնում է ճիշտ այն տեղին, որը կարևոր է։ Դրա համար ուշադրություն պետք է դարձնենք դրան։ Եվ շարունակության մեջ դուք նոր կտակարանում արդեն կտեսնեք Պողոս ինչու է կարևորում հոժարությունը։
որովհետև տվածը չափվելու է ոչ թե դրամի չափով, այլ հոժարության։ Ելից 36:2-7։ Ելից 36:2-7։ Այստեղ հոժարության էլեմենտին գումարվում է նաև հարատևության եւ պատասխանատվություն ստանձնելու հանգամանքը։ 36:2-7, տեսեք։ Մովսեսը կանչեց Բեսելիելին, Ողիաբին եւ սրտով բոլոր իմաստուններին, որոնց Տերն իմաստության հոգի էր պարգևել։ Ով էր տվել այդ կարողությունները իրենց։ Տերը, այսինքն բոլոր նրանց, ովքեր սրտով հոժար էին գործի անցնելու եւ ավարտելու գործը։ Նրանք Մովսեսից առան բոլոր ընծաները, որ Իսրայելի որդիները բերել էին սրբարանի ծառայություն անելու համար։ Նրանք տակավին ամեն առավոտ կամավոր ընծաներ էին բերում նրա մոտ։ Այսինքն ոչ մեկ նորից չէր հետևից գնացել, ասել կբերեք, նորից կբերեք։ Կամավոր իրենք շարունակում էին անել։ Սրբարանի ամբողջ գործը կատարող բոլոր իմաստուն մարդիկ յուրաքանչյուրը, լսեք, թողնելով իր գործը եկավ։ Այսինքն ուրիշ տեղ զբաղվածություն ունեին, սրբարանի գործի համար թողեցին այն, սա կոչ չի աշխատանքից դուրս գալու, այլ տիրոջ գործին ժամանակ տրամադրելու բոլորը։ Թողնելով իր գործը եկավ։ Խոսեցին Մովսեսի հետ, ասելով. Ժողովուրդ, լսեք ինչ ասում, ժողովուրդն ավելին է բերում, քան անհրաժեշտ է այն գործի համար, որ Տերը պատվիրել է անել։ Սա հոժարությունն է։ Մովսեսը պատվիրեց բանակատեղիում հայտարարություն անել եւ ասել. թող այլևս ոչ ոք տղամարդ լինի թե կին սրբարանի համար ընծաներ չբերի։ Եվ ժողովուրդը դադարեց նվերներ բերելուց։ Նյութը բավական էր այդ բոլոր գործերը պատրաստելու համար եւ դեռ ավելացավ։ Ժողովուրդը այնքան առատ նվիրաբերեց, որ ստիպված եղավ Մովսեսը կանգնեցնելու այդ հոսքը։ Առաջին մնացորդած 22-ում 1-ից 5-րդ համարներում տեսնում ենք Դավիթը իր մահից առաջ ինչպես է նախապատրաստում իր կարողություններով Տիրոջ տան տաճարի համար անհրաժեշտ նյութերը։ Գիտեք, որ Տերը Դավթին ասաց, որ դու չես կառուցելու, քո ձեռքերը արյունոտ են, որդիդ պետք է կառուցի, բայց ինքը մինչև մահը նախապատրաստական աշխատանքներ տանում։ Առաջին մնացորդած 22:1-ից 5։ Այս հատվածում նշվում է կազմակերպչական աշխատանքների գործընթացը։ Այսինքն պետք են մարդիկ, ովքեր կկազմակերպեն շինարարությունը։ Դավիթն ասաց. այս է լինելու Տեր Աստծո տունը եւ Իսրայելի համար այս է լինելու ողջակեզի զոհասեղանը։ Դավիթը հրամայեց հավաքել այն օտարազգիներին, որոնք Իսրայելի երկրում էին։ Նա քարհատներ նշանակեց տաշած քարեր պատրաստելու համար, որպեսզի կառուցեն Աստծո տունը։ Դավիթը շատ երկաթե գամեր եւ կեռիկներ պատրաստեց դռների փեղկերի համար, առատ պղինձ, որի կշիռը, լսեք, հաշիվ չուներ։ Հեսա մի քիչ հետո թիվ կասեմ, կզարմանաք, կբռնվեք աթոռներից, որ չընկնեք։ Անթիվ անհամար եղևնափայտ, որովհետեւ Սիդոնացիներն ու տյուրացիները Դավթի համար շատ եղևնափայտ էին բերում։ Դավիթն ասաց. «Իմ որդի Սողոմոնը պատանի է եւ անփորձ, իսկ այն տունը, որ պետք է կառուցել Տիրոջ համար, պետք է ամենաբարձրը լինի, անվանի եւ փառավոր բոլոր երկրների մեջ։ Հիմա ես դրա համար շինանյութեր պատրաստեմ»։ Եվ Դավիթն իր մահվանից առաջ շատ շինանյութեր պատրաստեց։ Սա օգնում է հասկանալ նաեւ այն, որ եւ կյանքի ընթացքում, եւ կյանքով եւ նույնիսկ կյանքից հետո կարելի է նպաստել Տիրոջ գործին, մտածել դրա մասին եւ գործել։ Եվ Դավիթը անձամբ սկսում է նվիրատվություն անել 1-ից 9-րդ համարներում 29, 1-ից 9։ Ու թվարկում է դա։ Առաջին մնացորդած 29, 1-ից 9։ Ուրեմն նպատակի հիշեցում կտեսնեք այստեղ, գործի ծավալների մասին հիշեցում կտեսնեք եւ տալու դրդապատճառի մասին հիշեցում։ 29:1-ից 10 Դավիթ թագավորն ասաց հավաքված ամբողջ ժողովրդին. Իմ որդի Սողոմոնը, որին միայն ընտրեց Աստված, դեռ երիտասարդ է եւ անփորձ։ Թույլ, իսկ գործը մեծ, որովհետեւ այս պալատը մարդու համար չէ, այլ Աստծո։ Ես իմ ամբողջ կարողությամբ իմ Աստծո տան համար պատրաստել եմ ոսկե իրերի համար, արծաթե իրերի համար, պղինձ իրերի համար, երկաթե իրերի համար, փայտե իրերի համար, եղեգնակարեր, ընդելուզելու քարեր, գեղեցիկ ու գույնզգույն քարեր, ամեն տեսակ թանկարժեք քարեր եւ մեծ քանակությամբ մարմարիոն։ Շատ լսեք։ Եվ տակավին
իմ Աստծո տան նկատմամբ իմ ունեցած սիրուց մղված, իմ ունեցած ոսկու եւ արծաթի գանձը ես տալիս եմ Աստծո տանը, սիրուց մղված իմ ունեցած։ Բացի այն ամենից, որ պատրաստել եմ Սուրբ տան համար, 3000 տաղանդ ոսկի, օփերի ոսկուց, 7000 տաղանդ, հեսա թվերը ժամանակակից լեզվով կասեմ կզարմանաք։ Մաքուր արծաթ շինությունների որմերը երեսպատելու, ոսկի ամեն առարկայի եւ արծաթի ամեն առարկայի եւ արվեստագետների ամեն տեսակ գործի համար։ Մի մեջբերում Մեթյու Հենրիից։ Տեսեք ինչ է գրում։ Նա ով սիրում է երկինքը, այս Դավթի այս թեմայի մասին է գրում եւ անշուշտ 7-րդ համարի մասին։ Նա ով սիրում է երկինքը, կսիրի Աստծո տունը, որի միջով է անցնում գագաթնակետին հասնելու ճանապարհը։ Նա ով սիրում է երկինքը, կսիրի Աստծո տունը, որի միջով է անցնում գագաթնակետին հասնելու ճանապարհը։ Հետևաբար Դավիթը հաշիվ է տալիս, շարունակում է նա իր լսողներին, նրանց էլ նույնը անելու, խրախուսելու համար։ Նշենք, որ նրանք, ովքեր ցանկանում են ուրիշներին ներգրավել բարի գործեր կատարելու մեջ, պետք է դառնան դրանց առաջնորդները։ Նրանք, ովքեր բարձր դիրք են զբաղեցնում մյուսներից, հատկապես պետք է ձգտեն իրենց լույսը փայլեցնել մարդկանց առջև, քանի որ նրանք ավելի շատ, քան մյուսները, օրինակ են ծառայում, որը ունի շատ մեծ ազդեցություն։ Դավիթը կոչ է անում հավաքվածներին անել նույնը, ինչ նա արեց։ Նա անում է, օրինակ է ծառայում եւ հետո հարց է տալիս։ Կարծում եմ իր հարցը, եթե հետևում եք հատվածին, նայեք, տեսեք այսքանից հետո Դավիթը թվարկելուց հետո իր արածները եւ ինչեր է պատրաստվում դեռ անել, ինչ հարց է տալիս ժողովրդին։ Էլով է հոժարությամբ այսօր նվեր մատուցելու տիրոջը։ Դավիթն է հարցնում ժողովրդին։ Այն ժամանակ տոհմերի իշխանները, Իսրայելի ցեղերի իշխանները, հազարապետներն ու հարյուրապետները եւ թագավորի գործերի վերակացուները, ուշադիր լսեք, հոժար եղան ընծայելու։ Պարտադրված չէ։ Ոգևորված չէ Դավթի խոսքից։ Հոժար եղան։ Նրանք Աստծո տան ծառայության համար տվեցին 5000 տաղանդ, 10000 դահեկան ոսկի, զարմանալի է որ թվեր է նշում։ Տաղանդ նեղություն 10000 տաղանդ արծաթ, 18000 տաղանդ պղինձ եւ 100000 տաղանդ երկաթ։ Ում մոտ որ թանկարժեք քարեր էին գտնվում, տվեցին Տիրոջ տան գանձանակին Գերսոնացի Հեքիելի ձեռքը։ Տեսեք այս գործընթացում մարդկանց վերաբերմունքը ինչպիսին էր։ Տեսնում էին սա, Դավիթը խոսում է իր սրտի հոժարության մասին, ասում է Տիրոջ տան նկատմամբ սերը ինձ դրթում է սրան, թվարկում է թե ինչեր է նա պատրաստում անել, որից հետո կոչ է անում էլ ով է Տիրոջ համար պատրաստ անելու եւ ժողովրդի արձագանքը տեսեք։ Ժողովուրդն ուրախացավ նրանց հոժարակամ ընծայելու համար, որովհետեւ բոլորանվեր սրտով ներողություն, բոլորանվեր սրտով ընծաներ տվեցին Տիրոջը։ Դավիթ թագավորն էլ մեծապես ուրախացավ։ Դավիթն օրհնեց Տիրոջը համախմբած ամբողջ ժողովրդի առաջ։ Նա ասաց. «Օրհնյալ ես դու ով մեր հայր Իսրայելի Տեր Աստված Հավիտյանս Հավիտենից»։ Նրանց առատաձեռնությունը կարելի է գնահատել նրանց նվիրաբերությունների ընդհանուր գումարով։ Ես մանրամասն չեմ ընթերցի, բայց ինտերնետի օգնությամբ հաշվեցի։ Հետաքրքիր էր։ Այնը հաշվեցի ինչի համար, որովհետև թվեր է գրում։ Դրա համար հաշվեցի, ոչ թե որ ձեզ զարմացնեմ։ Թվեր կար, հաշվեցի։ 29:7-ում նշվում է նրանք Աստծո տան ծառայության համար ինչեր տվեցին։ 5000 տաղանդ, 10000 դահեկան ոսկի, 10000 տաղանդ արծաթ, 18000 տաղանդ պղինձ եւ 100000 տաղանդ երկաթ։ Ուրեմն ժամանակակից փոխարժեքներով եւ քաշերը, որ փոխարինենք ու ասենք, տվյալները այսպեսին եղան։ Արծաթը 340 տոննա, պղինձը 612 տոննա, երկաթը 3400 տոննա, մետաղը, ներողություն, ոսկին, հիմա վերածած դոլարի, իր տված թվերը ինտերնետի օգնությամբ վերածենք դոլարի։ Ոսկին միայն 22 միլիարդ 334 հազար դոլար։ Արծաթը 553 միլիոն 180 հազար դոլար։
Պղինձը 6 միլիոն 640 հազար դոլար եւ երկաթը քիչ էր 1 միլիոն 441 հազար 600 դոլար։ Ընդհանուր եթե հասցրեցիք հաշվել, խոսքը 22 միլիարդ 895 միլիոն 362 հազար 600 դոլարի մասին։ Այդ 600-ը մենք կտանք։ Ես իհարկե սա կարծում եմ, որ մենք տեսնենք ինքը իր թագավորական կարողությունների մեջ եւ ժողովուրդը ինչպես վարվեցին, սա թվերը կրկնօրինակելու համար չէ, պատկերացում կազմելու համար է պարզապես։ Ուզենք էլ չենք կարող կրկնօրինակել։ Եզրաս առաջին գլխում 5-ից 6-րդ համարներում նշվում են նվիրաբերողների սրտի հոժարության պատճառը։ Մենք հոժարության մասին խոսեցինք, բայց պատճառի մասին դեռևս ոչ։ Նշվում է հոժարության պատճառը եւ այս գործի համար հնարավոր մասնակիցներին, ովքեր կարող են լինել։ Եզրաս 1:5-6 Այն ժամանակ վեր կացան Հուդայի եւ Բենյամինի տոհմապետները եւ քահանաները եւ ղեֆտացիները, շատ լսեք, ամենքը ում հոգին զարթնացրեց Աստված, որ ելնեն գնան շինելու Երուսաղեմում Աստծո տունը։ Աստված է իր գործի տերը։ Նա է արթնացնում մարդու մեջ եւ ցանկություն եւ տալիս կարողություն։ Դրա համար էլ մենք վստահությամբ անում ենք այս քայլը, թողնելով արդյունքը Տիրոջը։ Եվ Տերը ինձնից սկսած, որ մեկի սիրտը կարթնացնի, դա իր գործն է։ Եվ նրանց շուրջ բոլորը գրված է, եղողները օգնեցին նրանց։ Արծաթի անոթներով, ոսկով, ունեցվածքով եւ անասուններով ու թանկագին բաներով, բացի այն ամենից, որ կամովին ընծայեցին, բացի կամովինից նորից շուրջինները նվիրաբերեցին։ Սա նշանակում է, որ այս մասին կարող ենք ասել նաև մեր եկեղեցու կողքը եղողներին, մարդիկ, որոնք որ ֆիզիկապես այստեղ չեն, բայց մեզ հետ են։ Մեկ օրինակ, մեր մարդուն եղբայրը, ում սիրտն էլ է փափագում դրա համար, կարող ենք մարդուն եղբոր ասել, կարող ենք մեր Դավիթին Ֆրանսիայից ասել։ Մարդիկ են, որոնք որ մեզ հետ չեն այս պահին, բայց մեզ հետ են ընդհանուր առմամբ։ Եվ ուրիշ մարդիկ են, եւ այս զայնագրությունը մենք կարող ենք իրենց էլ ուղարկել, որպեսզի այսքանը չմանրամասնենք։ Ճիշտ է, Սարգիս եղբայրը Ֆրանսիայում է, բայց հուսանք որ Հայաստան գա շուտով, երկար ժամանակ կմնա այստեղ։ Հաջորդ թիվ Նեհեմիան 7-րդ գլուխ 70-ից 72-րդ համարներում ցույց է տալիս ֆիզիկական տաճարի ներքին կարիքների մասին հոգատարությունը։ Ֆիզիկական տաճարի ներքին կարիքների արդեն, ոչ միայն արտաքին, ոչ միայն մեր լեզվով ասած հողատարածք եւ շինություն, այլ ներքին։ Մինչև իսկ հագուստները ծառայողների։ 70-ից 72 Եվ բոլոր տոհմապետներից ոմանք գործի համար տվեցին, Գանձարանին տվեց 1000 ոսկի դրամ աթարսաթան, դրամը մեր դրամը չի իհարկե, գիտեք, 50 սկավառակ, 530 քահանայական պատմուճան եւ տոհմապետերից ոմանք գործի գանձանակին տվեցին 20000 ոսկի դրամ, 2200 մնաս արծաթ եւ մնացած ժողովրդի տվածը 20000 ոսկի դրամ եւ 2000 մնաս արծաթ եւ 67 քահանայական պատմուճան։ Սա կապված ծառայության ներքին հարցերին վերաբերյալ, հա, մինչև իսկ հագուստ եւ սպասք, ինչ որ պետք է։ Նախանցած կիրակի տեսակ, որ սպասք ենք նվեր ստացել հաղորդության երրորդի եղբայրներին Միացյալ Նահանգների։ Այնուհետև վերջին գիրքը մարգարեությունների որն է։ Մաղաքիա 3:10 չարաշահված համար, սրանով են մանիպուլացնում շատ ժամանակ մարդկանց, որ գրպանները դատարկեն։ Մաղաքիա 3:10 նշվում է որպես կոչ հնազանդության, առատաձեռնության եւ վստահության, ուշադիր լսեք, քանի որ Աստծո ժողովուրդը այդ ժամանակ սկսել էր մտածել միայն իր կյանքի մասին եւ չէր մտածում Աստծո գործի մասին։ Եվ այդ համատեքստում է հնչում այս խոսքը։ Մաղաքիա 3:10, 3 գլուխ 10-րդ համար։ Ամբողջ 10-րդը գանձատուն տարեք, որպեսզի իմ տան մեջ պաշար լինի, եւ սրանով ինձ փորձեք։ Ասում է Զորքերի Տերը, թե արդյոք ձեզ համար չեմ բացելու երկնքի պատուհանները եւ օրհնություն հեղելու ձեզ վրա, այնքան շատ, որ բավարար տեղ չլինի։
Միանգամից ասեմ, որ մենք սա բիզնես առաջակ չենք հասկանում։ Տուր որ ստանաս, հա, կազինոյի սկզբունք չի աշխատում այստեղ։ Այստեղ Տերը ուզում է ցույց տալ, որ դու կարող ես հնազանդվել եւ վստահել ինձ, եւ ես կհոգամ քո բոլոր կարիքները, ու դու էլ արա քո պատասխանատվությունը իմ գործի համար։ Սա կոչ է Տիրոջը վստահելու եւ հնազանդվելու։ Սա 5 կտակարանից այսքանը։ Գանք նոր կտակարան եւ ավարտենք։ Առաջին եկեղեցու բաժնակցելու պատրաստակամության մասին արդյոք արդեն գիտեք, որտեղից պետք է ընթերցենք։ Գործք 2 44-45։ Կարճ ամփոփեմ այնտեղի կարևոր էլեմենտները, նախաձեռնողը Տերն էր, իր գործի համար, ֆիզիկական շինության տարածքի մասին էր խոսքը, որտեղ ծառայություն պետք է ընթանար, կարևոր պայմաններն էր հոժարություն, կամավորություն, Տիրոջ տան նկատմամբ սեր։ Սրանք կարևոր է։ Գործք 2:44-45 նկարագրվում է նրանց գործնական վերաբերմունք, հա, այս առաջի դարի քրիստոնյաների իրենց ունեցած նյութական բաների նկատմամբ։ Նկարագրվում է նրանց պատրաստակամությունն ու տնտեսությունը վարելու եղանակը։ Գործք 2:44-45 համարները։ Բոլոր հավատացյալները նույն տեղում էին համախմբվում եւ նրանց ողջ ունեցածն ընդհանուր էր։ Նրանք վաճառում էին իրենց ունեցվածքն ու կալվածքները եւ բաժանում էին բոլորին, ով ինչի կարիք ուներ։ Սա համայնքի կարիքների համար կատարվող ծառայություն էր։ Այսինքն համատեքստը, եթե հիշեք էլ, Սփյուռքից շատ հрьяաներ, որ եկել էին, մնացել էին տոնի առիթով եւ շատերը որոշեցին շարունակել իրենց ընթացքը այդտեղի ժողովրդի հետ։ Եվ մարդիկ իրենց ունեցածը մի բանից երկուսն ունեին, վաճառում, որ կարողանային այս մարդկանց կարիքները հոգալ, որ իրենք շարունակեին մնալ, սովորել, լսել Աստծո խոսքը, եկել էին տոնակատարման համար, դարձի էին եկել, մնացել էին այնտեղ։ Եվ այսինքն հարցիայությունը մնում է նույնը, կարիքների համար էին գործածում։ Գործք 4:32-37 եւ այս հատվածում էլ նկարագրվում է նրանց համայնքային ապրելակերպը, նրանց կարիքները եւ ծառայությունը, համայնքային ապրելակերպը, կարիքները եւ ծառայությունը։ Տեսեք գործք 4:32-35 համարները։ Եվ հավատացյալների բազմությունը մեկ սիրտ ու մեկ հոգի էր, ոչ ոք չէր ասում, թե իր ունեցվածքից ինչ որ բան իրենն է։ Այլ ամեն ինչ նրանց համար ընդհանուր էր։ Առաքյալները մեծ զորությամբ վկայում էին Տեր Հիսուսի հարության մասին եւ նրանց բոլորի վրա մեծ շնորհ կար։ Նրանց մեջ ոչ ոք որևէ բանի կարոտ չէր, քանի որ նրանք, ովքեր ագարակների կամ տների տեր էին, վաճառում էին դրանք եւ վաճառվածի գումարը առաքյալների տրամադրության տակ էին դնում եւ յուրաքանչյուրին բաշխվում էր ըստ իր ունեցած կարիքի։ Եվ այս նյութերի ֆիզիկական կարողությունների, նյութական կարողությունների տնտեսելու մասին Պողոս առաքյալը տեսեք ինչ է գրում 2 Կորինթացիս 8-րդ եւ 9-րդ գլուխներում։ Սա միանգամից թող մեկնաբանություն հնչի գործք առաքելոցի։ 2 Կորինթացիս 8-րդ գլուխ 8 եւ 9-րդ գլուխները հատվածներ կընթերցեմ։ Ուրեմն առաջին հատվածը, որ պետք է ընթերցեմ 8-րդ գլխից 1-ից 15-րդ համարներն են, հետո 9-րդ գլխից։ Եվ 8-րդ գլխում շեշտվում է նվիրաբերման չափերի տրամաբանությունը, խնդրում շատ ուշադիր, չափերի տրամաբանությունը Աստծո աչքերով, խոսքից գործի անցնելու մասին եւ հավասարության մասին։ Արդ եղբայրներ, ձեզ տեղեկացնում ենք, Պողոսն է գրում, Աստծո շնորհի մասին, որ տրված է Մակեդոնիայի եկեղեցիներին, որովհետև նրանց կրած նեղության եւ մեծ փորձության մեջ նրանց ուրախությունն անսահման եղավ։ Ուշադիր լսեք, եւ ծանր աղքատության մեջ նրանք շատ առատաձեռն եղան։ Չէ՞ պարադոքսալ վիճակ է ներկայացնում, ծանր աղքատություն եւ առատաձեռնություն։ Ինչպես է Պողոս հասկանում սա։ Շարունակում է. Արդ վկայում եմ, որ իրենց կարողության չափ կարողությունից էլ ավելի հոժար կամքով մեծ աղաչանքով շնորհ էին խնդրում մեզնից մասնակից լինելու սրբերին մատուցվող ծառայությանը։ Մարդիկ խնդրում էին, որ մասնակցեն մյուս սրբերի կարիքների լրացմանը եւ դա անում էին իրենց ծայրահեղ աղքատության մեջ, ծայրահեղ առատաձեռնությամբ, որը դրսևորվում էր իրենց մեծ հոժարությամբ, որ ասում է կարողությունից շատ առավել հոժարությամբ։ Արդ վկայում եմ, որ իրենց կարողության չափ, կարողությունից էլ ավելի հոժար կամքով, տեսնում ենք։ Ուրեմն առատությունը կարող է լինել նաև աղքատության մեջ։ Այսինքն այստեղ մենք չենք խոսում կոնկրետ չափերի մասին։ Քանի որ այն չափի հետ չի կապված, այլ հոժար կամքի։
Կարծում եմ արդեն ժամանակն է մտորելու, որ գանք եզրակացության, թե ինչու է 5 տականից սկսած մինչև հիմա շեշտվում հոժարությունը։ Ասեք դուք տարբերակներ, եթե հիմա մտածում եք, ի՞նչն է պատճառը։ Ինչ որ կարդացինք, բոլոր տեքստերում 1-ից ավել, 2 նույնիսկ 5-ից ավել շեշտվում էր հոժարության հանգամանքը։ Ինչ է կարծում ինչու։ Սրտի դիրք առանց պարտք, հա։ Ես որ փողը չտայի, Աստծո չէր սարքը, հա։ Ահա։ Էդմոն դեղբայր բաներ ասում։ Կարևոր է իր եւ Աստծո փոխհարաբերությունների մեջ։ Կարևոր կետ է, կարևոր կետ է։ Կարևոր կետ։ Ճիշտ է, լավ հարց, օրինակ այս հարցի մասին էլ պատասխանեք։ Հոժարություն ասելը ո՞նց է կապ։ Ինչ է հոժարությունը, ըստ ձեզ։ Այսինքն զգացմունքի հետ է կապված, թե այլ բանի, հա։ Այսինքն եթե դու նպատակ կա, սրտանց լիովին նվիրված, գնում ես դեպի այդ նպատակը։ Ինքնակամ։ Կամավոր, ունես նպատակ, ամբողջ ուժեր ու եռանդեր գնում ես դրա վրա։ Ու նվիրված գնում ես այդ բանը անում, այդ ամոռացում։ Ու համաձայն ես կողացել։ Այսինքն դու Աստծո համար ես դա Աստծո փառաբանելու, Աստծո կամքը կատարելու համար պետք է գիտակցես դու դա ինչի համար ես անում։ Ու գիտակցաբար դու պետք է հասկանաս, որ դու Տիրոջը ծառայելու համար ես դա անում։ Այո, հիշում եք մի քիչ առաջ որ կարդացինք Դավիթը իր արարքի ակունքների մասին որ խոսում էր, ինչ պատճառաբանություն ներկայացրեց։ Ասեց ես դա անում եմ Տիրոջ տան նկատմամբ ունեցած սիրուց դրդված։ Դրա մեջ եւ կա էմոցիոնալ մաս, բայց դա դոմինանտ չի, գերիշխող չի, զգացմունքի վրա չի, բայց սիրո մեջ սերը ոչ միայն հոգատարություն է, որոշում է, այլ նաեւ կա զգացմունքային էլեմենտ եւս, բայց դա որոշիչ չէ։ Այնպես չի որ սեր չզգաց եւ Դավիթը ոչինչ չարեց։ Մտորեք, շարունակեք մտորել, դեռևս կգանք դրան։ Հայկ եղբայր ջան, հարցի մասին մտորենք, հələ հոժարության բացատրությանը գանք։ Դավիթը ավելի կարևոր բաներ է, չէ՞, հասկանալ, դա բացի սերը, ինքը ասել է, քեզնից քեզ տվեցինք, այսինքն ինքը Յավնի գիտեր ով է տվողը։ Եվ գիտեր, որ իր տվածը այն է, ինչ ստացել է Աստծուց։ Քոնից քեզ տվեցի։ Այդպես հասկացնում են մարդկանց, ուզում են ասեն քոնը չի, ոչինչ ինչ որ դու ունես։ Այստեղ կարող եք մտորել նաև ձեր տնտես լինելու մասին, իմ տնտես լինելու մասին, հա, թեմայի մեջ, այսինքն քեզ ինչու է Աստված տվել ֆինանս, ինչ նպատակների պիտի ծառայի, դրա մասին կարող եք մտորել։ Ասում եմ, եւ ոչ թե արեցին այնքան որքան ակնկալում էինք, Պողոսն է գրում, այլ իրենց նվիրաբերեցին նախ Տիրոջը։ Նախ Տիրոջը։ Պողոսը ընտիր աստվածաբանություն ունի, մենք ենք սովորում իրենց աստվածաբանություն։ Նա գիտի, որ դու, եթե նախ քեզ Տիրոջը չնվիրես, հաջորդի դու չես կարող նվիրվել անկեղծ ծառայության։ Նախ Տիրոջը ինքը հերթականությունը չի շփոթում։ Մեր նույնիսկ ասում է ակնկալածից ավելին իրենք արեցին, իրենց նվիրեցին նախ Տիրոջը, ապա մեզ Աստծո կամքով։ Տեսեք հաջորդիվ Պողոսը ուզում է ցույց տալ սրանք անելու պատճառը եւ ձեր ուշադրության լավագույն մասը այստեղ։ Ոչ թե հրամայելով եմ ասում, այլ ուրիշների ջանասիրությունը մեջ բերելով ձեր սիրո անկեղծությունն եմ փորձում։ Որովհետեւ գիտեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը։ Տեսեք ինչպես է կապում աստվածաբանության հետ։ Նա, որ հարուստ էր, ձեզ համար աղքատացավ, որպեսզի դուք նրա աղքատանալով հարստանաք։
Պողոս, այս ինչպես ես ֆինանսների մասին մտածում, որ Հիսուսի հարստանալն ու աղքատանալը տեսնում ես այս թեմայի մեջ։ Ինչպես։ Դուք պատկերացնում եք, ժողովրդին մղում եմ մտածելու Քրիստոսի կատարածի մասին, հասկացնելու, որ հաջորդիվ քո արածը պետք է բխի այդ նախորդի գիտակցությունից, որպես շնորհակալություն։ Սրանով իմ կարծիքն եմ հայտնում, Պողոսն ասում է, որ ձեզ օգտակար է։ Դուք ոչ միայն առաջինը եղաք ձեռնարկելու մեջ, այլև առաջինը կամեցաք անցյալ տարվանից։ Եվ հաջորդիվ կոչ է անում Պողոսը, որ նրանց ոգևորությունը, կամեցողությունն ու եռանդը հասնեն վերջնական նպատակի, չմնա այդպես։ Այսինքն իրականանան, խոսքի մակարդակում չմնա։ Եվ կոչ է անում, տեսեք, հիմա ձեռնարկեք այն իրագործել, որպեսզի ինչպես որ հոժարությամբ կամեցաք, այնպես էլ իրագործեք ձեր ունեցած չափով, որ չմնա բանավոր խոսքի մակարդակում, որովհետև եթե հոժարություն կա, ուշադիր լսեք, տրված ընդունելի է ունեցածի չափով եւ ոչ թե չունեցածի չափով։ Մտածեք այս արտահայտության մասին։ Եթե հոժարություն կա, տրվածը ընդունելի է ունեցածի չափով։ Պայմանը, եթե ունես հոժարություն, նախ դա տվածից հետ կարևոր է։ Տվածից հետ առաջ պետք է լինի։ Եթե դա ունես, ենթադրենք այդ պայմանը անցել ես, հաջորդիվ հիշիր, տրվածդ ընդունելի է ունեցածից չափով։ Ինչքան որ ունես։ Այսինքն Տերը երբեք չի նայում չափերին, որ մեկն ասի, գիտես ինչ կա, ես քո չափ չկարողացա, այ Անանիա Սաֆիրան այդ գայթակղության մեջ ընկան։ Դրանից առաջ Բարնաբասը վաճառել էր ամբողջ հողը։ Իրենք էլ մտածեցին լավ առիթ է փառավորվելու։ Ինչի կեղծ է կիսատը ներկայացրեցիք։ Ախր դու Պետրոսն ասեց ունեիր, դա քոնն էր։ Կարիք էլ չկար, որ դու գայիր խաբեիր։ Սա շատ նուրբ զգայուն կետ է, սիրելիներ, բոլորիս համար։ Հիշեք, եթե կա հոժարություն, մեր այսօրվա ամբողջ զրույցից ձեր մտքերում տարեք սա։ Եթե կա հոժարություն, տվածը ընդունելի է ունեցածի չափով։ Տեսեք ինչպես է Պողոսը սովորեցնում հավասարության մասին։ Շարունակում է միտքը, չի ավարտել, ասում է, քանի որ ոչ թե ուրիշներին թեթևություն տալու համար կամենում եմ ձեզ նեղություն պատճառել, այլ թող հավասարությամբ լինի։ Ներկայումս ձեր առատությունը թող նրանց պակասությանը ծառայի, որպեսզի նրանց առատությունն էլ ձեր պակասությանը ծառայի, լսեք նպատակը, որպեսզի հավասարություն լինի։ Ձեր առատությունը նրանց պակասությանը պետք է ծառայի, նրանց առատությունը ձեր պակասությանը պետք է ծառայի։ Ինչու Պողոս, ինչու է այսպեսի ռակերովկայի հայերենը ինչպես է։ Այսպեսի տեղափոխություններ ինչու է անում։ Ասում եմ նպատակն այն է, որ հավասարություն լինի։ Ուզում եմ որ հավասարություն լինի։ Եվ մեջբերում ունի։ Ինչպես որ գրված է, ով շատ հավաքեց, նրանը չավելացավ, իսկ ով քիչ հավաքեց, նրանը չպակասեց։ Մեջբերում է 5 կտակարանից, երբ մանանան պետք է ամեն վրանից մարդիկ դուրս գային հավաքելու։ Եվ մի վրանում կար 5 հոգի, 7 հոգի, 8 հոգի, 10 հոգի, եւ մի հոգին գուցե գնում էր 8 հոգու համար բերելու։ Բայց որ ինքը շատ էր հավաքում, իրենը չէր ավելանում, որովհետեւ երբ հասնում էր վրան, բաժանում էր մյուսներին։ Իսկ ով քիչ էր վերցնում միայն իր բաժինը, իրեն էլ չէր պակասում, որովհետեւ վերցել էր իր բաժինը։ Հավասարություն եղավ։ Տեսեք ինչպես է ուզում որ հավասարություն լինի։ Քո առատությունը պետք է նպաստի մյուսի պակասությանը։ Եվ Տերը այդպես էլ մեր ժողովրդի մեջ եւ իր բոլոր ժողովրդի մեջ ոմանց տվել է ֆինանսական շատ կարողություն, մյուսին քիչ։ Իսկ ինչու այդպես արել։ Դու ավելի լավն ես դրա համար, քան ես չեմ ասի, որ դա է պատճառը։ Ըստ Պողոսի տրամաբանության ծառայության շրջանակներում այն պետք է հավասարության ծառայի։ Ունես առատություն լրացու կարիքը։ 9-րդ գլխում նշվում է խոստումներ Տիրոջ կողմից եւ այս ծառայության արդյունքների մասին է խոսում եւ մոտենում ենք ավարտին։ Շարունակում է միտքը Պողոսը, չի ավարտել։ Բայց նա
Ներողություն, հա, 9-րդ գլուխն ենք կարդում, 9-րդ գլուխն ենք կարդում։ Բայց նա ով սերմ ցանողին սերմ է պարգևում եւ ուտելու հաց, նա ձեզ սերմերն էլ կպարգևի ու կբազմացնի եւ ձեր արդարության պտուղը կաճեցնի։ Սա խոստում է եւ երաշխիք, որը կտրվի սերմ ցանողին, ասում է սերմնացանին, չի ասում ցանկացողին, ցանողին, ով անում է, ում ձեռքը դատարկվում է, իրեն է տալիս։ Ամեն ինչում, ասում է, ամեն տեսակ առատությամբ հարստանալով, մեր միջոցով այն որպես հանգանակություն կբաժանեք, որն էլ կհանդիսանա որպես Աստծուն մատուցվող գոհություն։ Պողոս այս կարիքի լրացումը ինչպես է կապում Աստծուն մատուցվող գոհության հետ։ Հրաշալի ձևով տեսեք, այստեղ նշվում է, որ այս հանգանակությունը Աստծուն մատուցվող գոհություն է հանդիսանալու, որովհետև շարունակում եմ, այս բարեգործության ծառայությունը ոչ միայն սրբերի կարիքներն է բավարարում, դրանից մեծ նպատակ էլ կա, այլև Աստծո հանդեպ շատերի գոհությունն է շատանում։ Քո կատարած գործի միջոցով մարդիկ գոհություն են հայտնում Աստծուն։ Իսկ քո կատարածը դառնում է միջոց, որ Աստծուն գոհություն է շատացնում։ Սա ցույց է տալիս արդյունքը, թե ինչ է լինում այս ծառայության արդյունքում։ Իսկ ամենավերջին արդյունքը, որ նշում է այստեղ, Աստծու փառավորվելն է։ Տեսեք, այն ծառայության փորձով փառավորում են Աստծուն։ Քրիստոսի ավետարանը խոստովանելու եւ ձեր հնազանդության համար։ Իրենց հնազանդությունը կասկածի տակ էր դրվում հրյաների կողմից։ Եվ հիմա իրենք կորինթացիները հնարավորություն ունեին գործնականում ապացուցելու, որ հնազանդ են ավետարանին։ Պատկերացնում եք նեղության մեջ եղող հրյային բերում են օգնություն, ասում են որտեղից, ասում են նեթանոսներն են դարձի եկած։ Հնազանդ են ավետարանին իրենք։ Տեսեք, ասում եմ։ Այնուհետև եւս մեկ արդյունք է նշում Պողոսը, տեսեք։ Եվ ձեզ համար աղոթքով Աստծուն փափագում են ձեզ տեսնել այն առատ շնորհների համար, որ ձեր մեջ են։ Մարդկանց հոժարակամ նվիրատվությունները ոչ միայն դեր կատարեցին կարիքների լրացման, այլ նաև շատ գոհություն բարձրացրեցին Աստծուն, փառավորեցին Աստծուն, ապացուցեցին հեթանոսների իրական դարձի եկած լինել, իրենց հնազանդությունը ավետարանին, եւ հիմա էլ ստացողները մեզ փափագով ուզում են տեսնել տվողներին։ Եվ այս ամենի համար շնորհակալություն է հայտնում Պողոսը Տիրոջը, քանի որ սա նրա գործն է։ Նա է դնում հոժարություն եւ սեր, նա է պարգևում սերմ, նա տալիս է բոլոր կարողությունները եւ նա էլ ծառայեցնում այդ բոլորը իր փառքի համար եւ ավարտում է այս նախադասությամբ եւ շնորհակալություն Աստծուն նրա անպատմելի պարգևի համար։ Այսքանը, սիրելիներ, այս ճամփորդությունը Սուրբ գրքից մենք կատարեցինք նրա համար, որ ովքեր չգիտեին իմանան, ովքեր գիտեն ամրապնդվեն, որ Աստված սիրում է հոժարությամբ տվողին, ուրախությամբ տվողին։ Եվ սա Աստվածաշնչյան ճանապարհն է նման հարցերի լուծման։ Եվ մենք ուզում ենք այս հարցում էլ հնազանդվել Աստծուն։ Ուզում ենք այսպես անել, ինչպես որ 5 տականից սկսած մինչև հիմա տեսնում ենք։ Եվ մենք մինչ Հովնա եղբայրը կգա, դուք մտորեք նաև դրա մասին, վերջում էլ մենք կաղոթենք միասին, Աստված այս ճանապարհն է սահմանել իր եկեղեցու կարիքների լրացման համար։ Դուք տեսաք որևէ հատվածում, որ Աստված ասեր կգնաք երկրի նախագահին կդիմեք, որ բերի եկեղեցին կառուցի։ Եվ դուք լավ գիտեք, մենք մինչև այսօր հովանավորներ չունենք, եւ ինչ որ իմաստով փառք Աստծո որ չունենք, որովհետեւ այն ինչ որ Տերը տալիս է, այդ բոլորիս գումարներով է այս ամենը Տերն անում։ Դրա համար մտորենք սրա մասին, որ Տիրոջ համար կարևոր է հոժարությունը իսկապես, հոժարություն, որը բխում է Տիրոջ հանդեպ սիրուց, Տիրոջ ժողովրդի հանդեպ սիրուց, ոչ թե պարտադրանքից։